Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Միշտ ասում էին, որ ինչու չեք միանում մեզ հանրահավաքների ժամանակ, ստեղ նոր հնչեց, որ Հայաստանից ինչու չեն միանում մեզ, պաստորեն դուք առաջին եք, որ եկաք։ Նախ սա Հայաստան է, մեր Արցախը Հայաստան է, ես գտնում եմ, որ կարծում եմ եւ համոզմունք ունեմ, որ հենց Արցախից են գնալու դեպի Արարատ, եւ իհարկե մենք միասնական ենք, եւ որևիցե մեկը թող չկասկածի մեր միասնության մեջ, եւ 16 թվականի նաեւ պատերազմը ցույց տվեց, որ մենք միասնական ենք, մեկ ազգ ենք, եւ ուղղակի եկել է ժամանակը, որ մենք վերականգնենք մեր արցախահայության քաղաքական մանդատը հայկական պետականության մեջ, ընտրելու եւ ընտրվելու իրավունքը, ընտրելու եւ նախագահություն, եւ խորհրդարան, եւ նախարարություն, եւ բոլոր պարտիները պետք է ներկայացված լինենք։